խաղաղությունը դա միակողմանի տանգո չի, էլի, որ դու ուզում ես ու ստացվում է։ Պիտի այդ երկուսով խաղաք, որ այդ խաղաղությունը ստացվի։ Եթե դիմացինը դիշատի չէ, իսկ դու ուզում ես բանի, այսպես ասած, զոհի դերում լինես, ապա այդ ավարտվում է դրանով, որտեղ ինքը իր դիշատի էությունը այդ արյան համը առել է եւ գիտի, որ դու զիջում ես եւ պիտի մինչեւ վերջ գնա։ Ինչպես որ գայլը, որ մտնում է փարախ, ինքը ոչ միայն վերացնում է այն ինչ որ պիտի ուտի, այլև մնացածն է վերացնում, չէ՞, իսկ բնույթն է այդպես։ Հիմա գիշատչի հետ, իսկ մենք գիշատ, երբ որ այսօր խոսում ենք, մենք խոսում ենք գիշատիչ հանցագործության մասին, չէ՞։ Օրվա խորհուրդը դրա մասին է, որ դու գիշատչի հետ չես եղել ադեկվատ ձևով պատրաստված եւ մեծ զոհեր ես տվել, եւ եթե փրկվել ես, ոչ թե փրկվել ես, որովհետեւ հանձնվել ես, այլ դիմադրել ես։ Այն փոքր դիմադրությունները, որոնք հերոսամարտեր են կոչվում, չէ՞, այդ դիմադրությունները եթե չլինեին, եւ որը վերջում վտակներով գումարվեց դարձավ Հայաստանի Հանրապետություն, առաջի հանրապետություն, դա փրկեց հայ ժողովրդի այն մնացած մասը, եւ ոչ թե հանձնվելը փրկեց։ Հանձնվելը չի փրկել մեզ։ Մեզ փրկել է հենց դիմադրությունը։